Հայաստանում 1 տարվա ընթացքում թափվում է 510,000 տոննա աղ, դրա 17%-ը պլաստիկն ու պոլիեթիլենն է, ջրերի հիմնական աղտոտիչները։ Հաստատվել է ապակե և պլաստիկե թափոնների վերամշակման կայուն համակարգի ներդրման ծրագիրը։ Այն իրականացնելու համար շրջակա միջավայրի նախարարությունը գործակցում է Լիտվայի հետ։ Նախատեսում են տեղադրել հատուկ սարքեր, որտեղ մարդիկ կնետեն պլաստիկ շշերը և կստանան գումար կամ որևէ խանութի կտրոն։ Համաձայնագրով, ՍԵՊԱ-ի համաձայնագրով մենք ունենք պարտավորություն մինչև 24 թիվը համակարգի ներդրումը, այդ արտադրողի ընդլայնված պատասխանատվության համակարգի ներդրումը։ Այսինքն մեր վերջնաժամկետը այսպես ասած 24 թիվն է։ Նման սարքեր կան եվրոպական որոշ երկրներում։ Հիմա ծրագիրը ուսումնասիրվում է տեղայնացվելու համար։ Շրջակա միջավայրի նախարարությունում կարծում են, նոր փոփոխությունը մարդիկ կընդունեն։ Հաճելի էր տեսնել այս նոր աղբարկղերը, որ տեղադրվել են։ Անգամ ես ինքս տեսել եմ, որ ճիշտ տեսակավորված աղբ են այնտեղ տեղադրում բնակիչները։ Այսինքն չեմ կարծում, որ դա շատ բարդ կլինի մեր հասարակության ընկալման համար։ Մի փոքր իրազեկումը կարծում եմ բավարար կլինի։ Նախատեսում են իրականացնել իրազեկման արշավներ։ Էկոաղբ հասարակական կազմակերպությունից նշում են, մանկապարտեզներում և դպրոցներում կլինեն սեմինարներ, այլ ակցիաներ։ Շատ կարևոր է լինելու մինչև 2-3 տարվա ընթացքում, մինչև այդ սարքերը կտեղադրվեն, մենք ակտիվ, ինտենսիվ իրազեկում իրականացնենք բոլոր բնակիչների շրջանում, որպեսի երբեմն չունենանք այնպիսի պատկեր, որ մարդիկ սխալմամբ կամ պատահմամբ, ենթադրենք, դեղին թափոնամանի մեջ կարտոֆիլի մնացորդներն են, հա։ Աղբի վերամշակման ոլորտում առաջընթաց կա, բայց անելիքը շատ է։ Երևանում այժմ տեսակավորման 400 աղբաման կա, այն հետագայում կավելանա, փորձում են նաև մարզերում տեղադրել։ Եթե դուք մինչև 15 տոննա պլաստիկ կամ պոլիեթիլեն եք կարողացել ուղարկել վերամշակման, ապա դուք կարողացել եք ապահովել, ասենք, մեկ բարձրահարկ բազմաբնակարան շենքի, մեկ ամսվա հոսանքի ռեսուրս կամ եթե նույնը 120 մեգավատ ժամ հոսանք։ Հայաստանում այդ համակարգը ինչպես կաշխատի և օրենսդրական ինչ փոփոխություններ կլինեն, դեռ հստակեցվում է։ Լիտվայի փորձագետը այժմ վերլուծություն է անում ծրագիրը տեղայնացնելու համար։ Անի Ավակյան, Վաչագան Պետրոսյան, Հակոբ Թումանյան, լուրերի համար։